Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RTN News-ն է, եւ այժմ մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, լրագրող վերլուծաբան, բարև ձեզ Արմեն։ Ողջույն։ Եվ կարծեմ այսօր բոլորին ամենաշատը հետաքրքրող հայաստանյան թեման ընտրություններից հրաժարվելն է իշխանական թևի, եւ այդ մասին շատ են խոսում, քանի կար ասում էին ընտրություններ անենք չէին ուզում, հիմա ասում են չենք անում, նորից չեն ուզում, ձեր վերաբերմունքը այս փաստին։ Տեսեք, եկեք հարցը բաժանենք երկու մասի։ Նախ սկսենք դրանից, թե իրականում ինչ տեղի ունենում եւ այսպես ասած քաղաքական ուժերի դիրքորոշումներից։ Տեսեք, իշխանական թիմը շատ երբ որ հասկացավ արդեն, որ փողոցում մարդ չի հավաքվում, վարչապետը ասեց, որ գնում ենք ընտրությունների։ Այստեղ գիտեք ինչ, եկեք անկեղծ խոսենք, երբ որ իշխանական ուժը հասկացավ, որ այդ 16 կուսակցությունները եւ առավել եւս խորհրդանում ներկայացված ուժերը որպես այդպիսին երաշխավորված չեն նրանց հաջողությունը ընտրություններում, նա շատ, այսպես ասած, այդ բառը պետք է օգտագործեմ, ինքը հայտնի չի, բայց դուխով առաջարկեց արտահերտ ընտրությունները։ Իհարկե, այստեղ տեսեք, այս եւ վարչապետն էր հասկանում, որ այդպես միանշանակ չի արտահերտ ընտրությունների գնալը ընդդիմադիր ուժերի համար, որտեղ նրանք պարզապես ուզում էին իշխանություն։ Նրանք ասում են, վերցրեք ու տվեք մեզ այդ իշխանությունը, որտեղ ժողովուրդը ձեզ չի վստահում։ Իհարկե, տեսեք, նաեւ իմ դիտարկմամբ այնպես չի, որ ժողովուրդը վստահում է ներկայ իշխանություններին, բայց այնպես էլ չի, որ չի վստահում։ Այսինքն դա հակակշիռ չկա։ Այո, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանանք, որ ես չեմ տեսնում, որ ժողովուրդը վստահում է այն ուժերին, որոնք պահանջում են վարչապետի հրաժարականը։ Այն, որ արտահերտ ընտրությունները պետք են իրավիճակը շտկելու համար, այսինքն ընդհանուր առմամբ, այսինքն ըստ տրամաբանության, այսպես ասեմ, ես կարծում եմ, ես էլ եմ առաջարկել, ասել, որ պետք է գնալ արտահերտ ընտրությունների։ Բայց տեսեք, եթե մենք պետք է հասկանանք, այո, շատ մարդիկ կան, որ այսօր այս իրավիճակում չեն կարող ստապ ընտրություն կատարել, եւ բացատրեմ ինչու։ Տեսեք, շատերը այսօր մանիպուլյացիայի տակ են, տարբեր ազդեցությունների տակ են, որոշ դեպքերում օբյեկտիվ, որոշ դեպքերում սուբյեկտիվ, էական չի։ Բայց գիտեք ինչ, երբ որ հիմա մենք ոչ վճռելու ենք մեր երկրի ճակատագրի հարցը, հատկապես այս բարձ ժամանակաշրջանում, շատերը շատ էմոցիոնալ վիճակում են այսօր, նաև սա ասում եմ անձնական իմ դիտարկումներից, նույն ասենք այն նամակներից, որ ինձ բազմաթիվ ուղարկում են Facebook-ով, Facebook-յան օգտատերերը եւ այլն եւ այլն։ Հետևաբար տեսեք, շատ մտահոգիչ է, որովհետեւ մարդիկ ըստ տրամաբանության ասում են, պետք է Նիկոլ Փաշինյանը հեռանա, տարբեր պիտակավորումներով եւ այլն, շատ վրդոված, բայց չեն ասում, բա հետոն ինչ է լինելու։ Սա շատ կարեւոր հարց է մեզ համար։ Մեզ համար հիմա հետոն որոշելու հարցը շատ ավելի կարևոր է, քան Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մենք պետք է վերջապես հասկանանք, որ ինքնանպատակ քայլերով, ինքնանպատակ ինչ-որ որոշումներով որևէ բանի չենք հասնելու։ Դե հայրենիքի փրկության շարժումը ասում է, թող հեռանա, մենք ժամանակավոր կառավարություն ենք ստեղծելու։ Չէ, գիտեք ինչ, ես ասում, դա ընդհանրապես դա հեղաշրջման, ինձ համար դա հեղաշրջում է։ Միակ տարբերակը, որը պետք է իշխանապողությունը հնարավոր է եւ ճիշտ է, դա պետք է լինի արտահերտ ընտրություններ կամ հերթական դեական չի, այսինքն այս պարագայում նկատի ունեմ, էական չի ոնց որոշի ժողովուրդը արտահերտով, թե բայց պետք է որոշի ժողովուրդը, դա տարբերակ չէ, դա հետընթաց է, հատկապես հիմա, երբ որ մենք ունենք ընդամենը մեկ առավելություն Ադրբեջանի նկատմամբ, երբ որ Ադրբեջանն ու Թուրքիան առաջիկայում շարունակելու են զարգանալ, որովհետև մենք գիտենք, որ Ադրբեջանը նաև արդեն գազ է սկսել արտահանել, այդ գազամուղի, այսպես ասած, երկաթգիծն են գործարկում, այո, այդ հիմա այդ գազամուղի պոտենցիալը շատ ավելի մեծ է հետագայում, մենք պետք է հաշտվենք այն իրականության հետ, որ Ադրբեջանը նաև շատ կարևոր դերակատար է, այսպես ասեմ, հակապարսկական իրականում, ասենք, շատ թաքնված ինքը հակապարսկական արշավի պլատֆորմներից մեկն է արևմուտքի համար։ Եվ մենք սա պետք է հասկանանք, որ ես որ միշտ ասում եմ, Ադրբեջանը շատ ավելի հերրատես եւ խելացի արտաքին քաղաքականություն է վարել, եւ հենց այս առումով էի ասում։ Մենք պետք է գիտակցենք, որ առաջիկա տարիներին Ադրբեջանի եկամուտները միանշանակ աճելու են։
Հիմա Թուրքիան էլ տեսեք, արդեն բանակցում է արևմուտքի հետ, եւ այնտեղ տեսեք, ես կասկածներ ունեմ, որ Թուրքիային թույլ կտան, որ միջերկրական ծովում նավթ եւ գազ արտահանի, սկսի այդ պրոցեսը Հունաստանի հետ միասին։ Իհարկե, կարծում եմ մի փոքր ծավալ քույլ կտան, բայց դա կարծում եք հույները համաձայնելու են։ Իմ կարծիքով դա մահակ, այսինքն կտան այդ արտոնությունը, որպեսզի եւս մեկ լծակ ունենան Թուրքիայի վրա։ Այսինքն հասկանում եք, սա շատ կարևոր է Թուրքիային, որտեղ Թուրքիան հիմա շատ կարևոր դերակատարում է խաղալու, սա այն պրոցեսները, ինչ որ մենք տեղի ենք ունենում։ Այո, հիմա ես չեմ կարծում, որ արևմուտքին ձեռնտու է Թուրքիայի թշնամանալը։ Հետևաբար կարծում եմ, այսպիսի մի հատ էլ լծակ կտան Թուրքիային, մի հատ էլ արտոնություն կտան, որպեսզի հերթական մահակը ունենան Թուրքիայի գլխին, բայց վստահաբար Հունաստանը շարունակելու է հզորանել ռազմական առումով։ Հիմա տեսեք, արտահերթ ընտրությունների չեղարկումը շատերը պայմանավորում են, նե 16 կուսակցություն 17-ի մասին խոսք չկա, ի սկզբանե պարզ էր, որ այնտեղ էական որևէ բան չկա։ Բայց տեսեք, հիմա արդեն երբ որ Ռոբերտ Քոչյանը հստակ հայտարարեց, որ ինքը գնում է ընտրությունների, կայացվեց նման որոշում։ Իհարկե, իշխանական ճամբարից բացատրում եմ, որ բնականաբար մենք ընտրությունը հատուկ Ռոբերտ Քոչյանի համար չենք կազմակերպելու մեծ հաշվով, այո, եւ տեսեք, ըստ էության մի հետաքրքիր իրավիճակ է, որ նաև Հայաստանից ես ազդակներ եմ ստանում, նաև թե ինչ աստիճանի, ինչ ծավալի քարոշչա մեքենա է այնտեղ գործադրվել։ Այո, այո, այո։ Եվ տեսեք ինչն է վտանգավոր։ Հիմա մենք տեսնում ենք Միացյալ Նահանգները վերադարձել է, մենք տեսնում ենք բանակցությունները, եւ ակնհայտ է, տեսեք հիմա ինչ ուղղություն է գնում, այնտեղ Ռոբերտ Քոչարն է ակտիվացել, գնաց մեկ ժամ այնտեղ Սպուտնիկում խոսեց, հա, ամբողջությամբ նվիրված ամեն ինչ։ Բայց ոչինչ չի ասած Ադրբեջանի գործողությունը։ Ճիշտ է, այո, այո, որովհետև իրականում ինքը շատ լավ գիտի այդ ամենը տեղի էր ունենալու, ինքը ամեն ինչից է շատ լավ տեղյակ էր, ինքը մեկը ինքն էր Հայաստանը բերել։ Չէ, գոնե ձեր համար կարող է սա ոչ ավելորդ անգամ վկայում է, որ իր ցանկությունը ուղղակի իշխանական աթոռն է։ Դե գիտեք ինչ, այստեղ գիտեք ինչն է խնդիրը։ Ես դրա համար ասում, ես շատ ժամանակ մի քանի անգամ շեշտել եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտը այս 20 տարիների ընթացքում, վերջին 20 տարիների ընթացքում Հայաստանի պետական շահի հետ աղերս չունի, հասկանում եք, մենք որ մենք նայում ենք մեր քաղաքական դաշտը, մենք հասկանում ենք, որ մենք ողբերգական վիճակում ենք, մարդիկ ընդհանրապես հաշվի չեն առել Հայաստանի շահը, մարդիկ առաջնորդվել են անձնական շահերով, անձնական բարեկեցությամբ, երկիրը վաճառել են մի հայլ օտար երկրի, կարելի ասել Հայաստանը օտարել են, այո, մենք գիտենք այդ ամենը հիմա էսա։ Բայց տեսեք, ես օրինակ հիմա հաշվի առնելով այս նոր զարգացումները, մենք տեսնում ենք, թե ինչպես է, տեսեք, հիմա դուք նկատում եք, որ Հայաստանում ակտիվացել են եւ Ֆրանսիան, եւ Ռուսաստանը։ Տեսեք, մի քանի օր առաջ մի խայտարակ նախաձեռնություն տեղի ունեցավ, որը կոչվում էր ուժեղ Հայաստան-Ռուսաստան հետ, գիտեք, եւ ռուսական դրոշներով այնտեղ մարտիկ էին հավաքված, ովքեր գրեթե բոլորը կողմ են, որպես որ Հայաստանը մտնի անգամ Ռուսաստանի կազմի մեջ։ Եվ տեսեք, զուգահեռաբար Ռոբերտ Քոչարյանն է բնականաբար ասում, ես առաջադրվում եմ, սա գործընթացներ են, որոնք միմյանց հետ կապված են, սա ես համարում եմ ռուսական կողմի ուղությունը եւ ռուսական աջակցություն վայելու գործընթացը։ Այո, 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 բնականաբար։ Հիմա տեսեք, հակառակ կողմից մենք տեսնում ենք, որ Ֆրանսիայի, մենք քանի անգամ խոսեցինք, չէ՞, որ Լմուանը երկու անգամ կարծեմ այցելեց Հայաստան, արտգործնախարարի հետ հանդիպումներ ունեցավ, իդեպ ասեմ, բացի հումանիտար այդ առաքելությունից, նաև Լմուանը վերջին անգամ խոսաց, որ Հայաստանում ներդրումների, ֆրանսիական ներդրումների անհրաժեշտության մասին։ Իսկ հիմա մենք տեսնում ենք, որ Ջոնատան Լակոտը հանդիպեց եւ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, եւ Վաղարշակ Հարությունյանի հետ, եւ ակնհայտ է, որ ինչ որ բնականաբար, երբ որ խոսում է Վաղարշակ Հարությունյանի հետ համագործակցության մասին, բնականաբար խոսքը ռազմական համագործակցության մասին է։ Հետևաբար, որպեսզի այս ամբողջ իմ ասած միտքը, ինչի՞ եմ այսքան ընդհանուր խոսում, որպեսզի ասեմ, որ տեսեք, այո, արտահերթ ընտրությունները անհրաժեշտություն են, բայց Հայաստանի այսօրվա իրավիճակում, որով այն իրավիճակում, որ այսօր գտնում է Հայաստանը, ես կարծում եմ, որ այս պահին այն էմոցիոնալ ֆոնը, որ մարդկանց մոտ կա, ես կարծում եմ, որ ըստ էության շատ ավելի վտանգավոր հետևանքներ կարող են ունենալ այդ ընտրությունները այս պահին, եթե նրանք անցկացվեն։ Մենք հիմա պետք է մի փոքր սպասենք, որպեսզի եւ ժողովուրդը
եւ այդ էմոցիոնալ ֆոնը դուրս գա եւ բացի դրանից մենք հիմա պետք է այդ Ֆրանսիայի այդ արևմտյան նահանգների վերադարձի եւ Ռուսաստանի արևմուտքից սրվող կոնֆլիկտի ֆոնին են ինչ որ մենք կանխատեսում ենք Թուրքիայի արևմուտքի հետ մերձեցման ֆոնին մենք հիմա պարտավոր ենք մի փոքր սպասել որովհետեւ տեսեք հիմա այս թույլ վիճակում գտնվող Հայաստանում ընտրությունների անցկացումը անցկացմանը մեծապես միջամտելու են դրսի ուժերը։ Հետևաբար այս իրավիճակում ես կարծում եմ ըստ էության այս պահին առնվազն մինչև այս տարվա վերջ կարծում եմ արտահերտ ընտրություններ անցկացնելը իրոք սխալ էր, որովհետև մենք տեսնում ենք թե ինչ զարգացումներ են տեղի ունենում եւ մի փոքր պետք է սպասենք։ Մի քիչ շատ ասեցիք, ըստ իս չգիտեմ կարող է ավելի շուտ տեղի ունենան մինչև տարեվերջի շուտ, բայց Ամեն դեպքում իշխանությունը չի հրաժարվել ստեղության, ասես երբոր կլնեն, այո, երբոր դուք պատրաստ կլինեք կարճացնել, մենք պատրաստ ենք քննարկել։ Այո։ Դե, սպասենք այդ քննարկումներին ինչ տեղի կունենա։ Ամեն դեպքում հիշեցնեմ, որ ամսի 29-ին ընդդիմությունը կրկին հանրահավաք է հրավիրել քրկության շարժումը այս մասին։ Այո։ Տեսնենք ինչ է լինելու, շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ։ Իսկ մեր ծրագիրն այսօր լավ արդյունք արգելել հեռուստատիտողներ, կհանդիպենք արդեն վաղը, ցտեսություն։